Մենք չունենք տնտեսական լրջագույն ռեսուրս, որ կարողանանք ցանկացած ծախսերը փակել եկամուտներով։ Ծախսերի եկամուտների դեֆիցիտը բերում է ճեղքվածքի, որը լցվում է արտաքին ներդրումների կամ պարտքերի կամ վարկերի, ու պարտք չի, վարկ են դրանք, տոկոսային, ուրեմն ամեն տարի մենք սպասարկում ենք միջինը տարեկան մոտորապես 70-80 միլիոն դոլար։ Արտաքին պարտքը այսօրվա վիճակով կազմում է, եթե չեմ սխալվում, մոտ 6 միլիարդ, ընդհանուր պետական պարտքը, այսինքն ներքին պարտքի հետ միասին 13 միլիարդ 800 միլիոն դոլար։ Դա կազմում է համախառն ներքին արդյունքի իրական սեկտորի մոտ 100%-ը, մոտ սպասարկման ոլորտի հետ միասին 65%-ը, բայց իրական սեկտորի համեմատ որպես ՀՆԱ-ի արտաքին եւ ներքին պարտքի ընդհանուր հանրագումարը կազմում է 100%։ Դա վտանգավոր ցուցանիշ է։ Երկիրը նման պարտքերի վերցման դեպքում կարող է գնալ սնանկացման։ Շտապ տնտեսական բլոկում սոցիալական, ֆինանսական փոփոխություններ են անհրաժեշտ։ Կարծում եմ պատասխանեցի ձեր հարցին։